Մայիսի 14-ին Տավուշի մարզում էին հիմնատավուշ զարգացման հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամները, խորհրդի նախագահ Պետրոս Թերզյանը, Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Արա Վարդանյանը և հիմնատավուշ զարգացման հիմնադրամի գործադիր տնօրեն Հրաշ Թումանյանը։ Նրանք այցելեցին Լուսաձորի անասնապահական համալիր, ծանոթացան կատարված աշխատանքներին։ Եղան նաև Պանրի արտադրամասում, որտեղ ֆրանսիական տեխնոլոգիայով արտադրվում է բիոտավուշ ապրանքանիշը։ Լուսաձորյան անասնապահական համալիրի տարածքում կառուցվել է ուսումնական կենտրոն, որտեղ դասընթացներ կանցկացնեն Հայաստանի լավագույն մասնագետները և արտասահմանից հրավիրված մասնագետներ։ Հայաստան համահայկական հիմնադրամի, Ֆրանսիայի համահայկական հիմնադրամի և Ֆրանսիայի Օդեսեն նահանգի համագործակցության արդյունքում հողագործության և անասնապահության ուղղությամբ իրականացվում են զարգացման մեծ հեռանկարներով հսկայածավալ ծրագրեր։ Դավուշի մեջ հսկայական աշխատանք կդարվի հողագործության և անասնապահության ծրագիրներով։ Ոսկը գտնվինք մի շատ հետաքրքրական օրինակի առջև, որովհետև համագործակցություն կա Հայաստան համահայկական հիմնադրամի, Ֆրանսիայի հայկական հիմնադրամի և Ֆրանսիայի Օդեսենի նահանգի միջև։ Վերը, փլուրի վերը գանցնի Հայաստան համահայկական հիմնադրամի կառուցած կանալը, որ շատ երկար կանալ է և կշարունակի մինչև այդ կողմ։ Իսկ անոր դագը, գիտեսնեք, հողեր 20 հեկտար, որ անկախութենեն ի վեր այս հողերը մնացած էին անմշակ։ Եվ քյուղացիները չէին ուզեր աշխատիլ, որտեղ որ հողը շատ երկար մնացած է անմշակ, շատ դժվար է ետ մշակել այդ հողը, շատ դժվար է։ Եվ այդ պատճառով չէին ուզեր այս գործին սկսիլ։ Ուրեմն մենք համաձայնացանք իրենց հետ, որպեսզի մեկ տարիով այս հողը մեզի դրամատրեն, ահագին աշխատանքի ետքը հողը դարձավ մշակելի հող, մշակված հող։ Հիմա քյուղացիները տեսան այս, եւ դեսան արդյունքը, որ ես եգիպտացորեն ցանածենք մեր գովերուն համար եւ քյուղացիներու գովերուն համար։ Եվ քալ դարի այս քյուղացիները իրենք պիտի ստանցնեն այս հողամասը, եւ մենք միացնենք ուրիշ հողամասեր, որտեղ հոսն ընդամենը գա 100 հեկտար հողամաս, որ 20 տարվա ընթացքին ոչ մի մշակում չի եղած։ Ահա սիկա մեկ մասն է մեր ամբողջական այս ծրագրեն, որ արդեն 5-րդ տարին է հավասիկ։ Երկու ուղղություն կա, մեկը հողագործությունն է, մյուսը անասնապահությունը։ Կաշխատենք այդ երկու ուղղություններով։ Հողագործության բարակային բդղադու 10 հազարավոր դնգիներ բաժնազենք։ Այս դնգիները 4-5 տարի հետ կպիտի դառնան բդղադու ձարեր։ Եվ պիտի դառնան ահագին փերք, այսինքն գումարային իմաստով ամեն մեկ յուրաքանչյուր քյուղացու համար քանի հազար, նույնիսկ կարամ ասել քանի 10 հազարավոր դոլարներու եկամուտ միդի աբահովի։ Մենք սկսանք 3 քյուղով, արդեն այսօր մոտ 25 քյուղ այս ծրագրի մեջ առնված է, լա անասնապահության, լա հողագործության։ Այսքան 4-5 տարի ետք, եւ որ այդ բոլոր հողաշերտերը այս շրջանի մեջ 160 հեկտար, անդին քիչ ավելի մեծ հեկտարներ, մոտ 300 հեկտար համաս, եւ որ դառնան բդղադու այքիներ, այդ բարակային պիտի տեսնակ այս շրջանը ամբողջովին թիմակիզի պիտի փոխե, պիտի դառնա մի փարկավաճ շրջան։ Այսօր գողքին կա անաստաբահությունը։ Ամեն տարի մեր մեծ ակարագը, որ կառուցերինք, պիտի գարնա մոտ 5 քյուղի համար գովեր աբահովել, որպեսզի յուրաքանչյուր քյուղի մեջ կոոպերատիվ ստեղծվի, 12 ընտանիքնոց, եւ այդ կոոպերատիվները ժամանակի ընթացքին մեծնան։ Արդատրեն գատ, այդ գատը հավաքվի մեր մեծ ակարագի մեջ, դառնա բանիր, դառնա գարակ եւ վաճարվի։ Եվ քյուղացիները սկիզբ մտերահավատությամբ մոտեցան առաջին երկու կոոպերատիվները, որ բացինք, հիմա իրենք գուքան եւ մեզ մեկ խնդրեն, որ երբ պիտի գաք մեր քյուղը, երբ մեր կոոպերատիվը պիտի բացվի։ Իսկապես հսկայական աշխատանք է, որ կդարվի։ Ամեն այցին առաջնություն գա եւ նորություն գա, հսկայական աշխատանք է, համբերություն գուզե, եւ պետք է ասել, որ հրաշալի անձնագազմ ունենք։ Այդ քյուղացիներն ալ սկիզբը շատ հավատք չունեին, բայց հիմա իրենք ալ հասկացել են, որ իսկապես սա ճիշտ ուղի է, եւ մարզպետարան մեզի գսեն, որ մեծ թիվով թիմումներ ունին քյուղացիներուն կողմէ, որ երբ մեզի պիտի հասնիք, երբ մեր հողերը, մեր կոոպերատիվները պիտի
իրականություն դառնան։ Հիմնատավուշ զարգացման հիմնադրամի գործադիր տնօրեն Հրաշտումանյանը կարևորում է արտասահմանից ներկրված ջերսեի ցեղատեսակի կովերի բազմացումը, ինչի արդյունքում կավելանան Տավուշի մարզում մինի ферմաների քանակը։ 2011 թվականից հիմնատավուշը ստեղծվեց եւ հիմնադրամը ստեղծվեց Տավուշի մարզում գյուղատնտեսության զարգացման նպատակներով։ Սկզբնական ծրագրով նախատեսված էր անասնապահության զարգացումը մարզում եւ գյուղատնտեսության, հողագործության եւ այգեգործության զարգացումը։ Առաջի փուլում սկսվեց անասնապահության զարգացման ծրագիրը, կառուցվեց Լուսաձոր գյուղում մեծ ферմա, որտեղ ներկրվեցին արտասահմանից ջերսեի տեսակի անասուններ, որը որ նախատեսվում էր բուծել եւ զարգացնել մինի ферմաների ծրագիրը մարզում։ Այդ առաջի ծրագիրը իրականացվեց, այսօր մարզում գործում են մի քանի փոքր կոոպերատիվներ, մինի ֆերմաներ, 2013-14 թվականի նախատեսված է եւս 4 այդպիսի ֆերմաներ ստեղծել, ամեն յուրաքանչյուր մինի ֆերմայում այդ կոոպերատիվում ընդգրկված են թվով 12 շահառուներ եւ արդեն իսկ 2-3 կոոպերատիվներով անասունների թվականակը հասել է մինչև 40-50 անասունների։ Երկրորդ ծրագիրը սա հողագործության ծրագիրներ եւ այս տարի Լուսաձոր համայնքում եւ Այգեհովիտ համայնքում հիմնադրամը սկսեց իր հողագործության ծրագիրը, այսինքն վերակառուցելով բոլոր այդ ջրանցքները շուրջ 20 տարի մոտավորապես մի 150-180 հեկտար հողեր երբևիցե չէր մշակվել եւ այս տարի մենք հիմնադրամի միջոցներով եւ գյուղացիների օգնությունով մշակել ենք արդեն այս բոլոր հողատարածքները, շուրջ 30 հեկտար արդեն իսկ ցանվել է, մշակվել եւ եգիպտացորեն է ցանվել։ Այս դիտավանում մոտ 4 հեկտար, դիտավանում ստեղծվել է այգիները 3-6 հեկտար, 3-6 հեկտար կարալոկի այգիներ է ստեղծվել եւ շատ հետաքրքիր է, որ այդ 3 հեկտար հողը տրամադրել են 3 շահառուներ, բայց աշխատանքներին մասնակցել են թվով 30-40 գյուղացիներ եւ այսօր այդ 3 հեկտար այգիները ստեղծվել է եւ այդ այգիները ստեղծվել են տարածքում, որտեղ որ համահայկական հիմնադրամը մոտ 14 կիլոմետր ջրանցքը վերականգնել է, իսկ հողագործությունով մենք անցյալ տարի 2.9 կիլոմետր ջրանցք ենք վերականգնել, կապիտալ վերանորոգել ենք եւ մոտ 160 հեկտար հողատարածքներ այդ ջրանցքի ոռոգման տակ են գտնվում եւ հասցրեցինք այս տարի մոտապես 25 հեկտար արդեն մեր ուժերով մշակել ենք եգիպտացորեն եւ հույս ունեմ, որ մյուս տարի դա վարձակալական հողեր են գյուղից եւ հույս ունեմ, որ մյուս տարի գյուղացիները անպայման մեզ չեն տրամադրի այդ հողերը, քանի որ արդեն 20 տարի չմշակելուց հետո արդեն այդ հողերը մշակվել են եւ մենք մյուս տարի կանցնենք մյուս 20 հեկտարին, այս 20 հեկտարը թողելով գյուղացիներին արդեն իսկ մշակած հողերը եւ դրանով հիմնադրամը կատարում իր ծրագրերը։ Վրաստանից մենք ներենք մուծել բարձր որակի սեր, եգիպտացորենի սեր 5 տոննա, որը բաժանվել է ամբողջ մարզով, բաժանել ենք մոտավորապես 10,000 հատ, ուրեմն տնկիներ, մոտ 10,000 հատ խաղողի տնկիներ ենք բաժանել եւ ես կարծում եմ մոտավորապես 4-500 հոգի շահառուներ այսօր ընդգրկված են մեր ծրագրի մեջ եւ այս ծրագիրը կշարունակվի, այս շահառուների ծրագիրը կշարունակվի մինչև տարվա վերջ, որովհետեւ մի բերքը իրանք արդեն ցանել են, տարվա վերջին էլ բերքը կհավաքեն եւ մենք որպես ասենք հիմնադրամ ունենալով այդ ֆերման մենք պատրաստ ենք ուրեմն գնել շահառուներից այդ ամբողջ բերքը, որը որ իրանք արդեն կհավաքեն։ Սա երկարաժամկետ ծրագիր է եւ այս տարի մենք ստեղծել ենք եւ մեր ուսումնական կենտրոնը, որտեղ կդասավանդեն եւ արտասահմանից եկած մասնագետները եւ Հայաստանի լավ մասնագետները, բոլորը այդ ծրագրի մեջ կընդգրկվեն եւ կդասավանդեն ամբողջ մարզի բնակության համար։ Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Արա Վարդանյանը կարևորեց Տավուշի մարզում գյուղատնտեսության զարգացման հերանակարները։ Տարիների ընթացքում մենք քիչ-քիչ սկսել ենք փոխել մեր ծրագրերի
թե բովանդակությունը, թե ձևը, եթե առաջ ծրագրերը զուտ հումանիտար բնութային տերում, ապա այս մի քանի տարին մենք արդեն փորձում ենք ավելի շատ ներշադրություն դարձնել զարգացման ծրագրերի։ Զարգացում ասելով ոչ միայն գյուղատնտեսության ոլորտում, այլ նաև ճանապարհաշինարարությունն է զարգացում, ոռոգման համակարգերը, եւ մենք իրոք շատ լուրջ կենտրոնացել ենք ոռոգման համակարգերի վրա, եւ կոնկրետ այս մարզում այս ծրագիրը, գյուղատնտեսական զարգացման ծրագիրը, շատ մեծ դեր է ունենալու ապագայում, քանի որ սա առաջի մեր փորձն է, 2-3 տարի անց, նոր մենք կարողանանք արդեն ամբողջությամբ գնահատել իրականացված աշխատանքը, եւ պետք է բոլորը հասկանան, որ սա մենք անում ենք ոչ թե նրա համար, որ համայնական հիմնադրամ ապագայում փող աշխատի այս ծրագրից, այլ սա ուղղակի նախադեպ է գյուղացիների համար, որպեսզի իրենք տեսնեն, որ կան մարդիկ, որոնք կարող են հողը մշակելով կամ կով պայելով ստանան արդյունքներ։ Ինձ թվում է, որ սա է կարևորը։ Այնուհետև Տավուշի մարզպետարանում տեղի ունեցավ հիմնատավուշ զարգացման հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի 3-րդ ժողովը։ Ժողովին մասնակցում էին Ֆրանսիայի հայկական հիմնադրամի խորհրդի նախագահ, հիմնատավուշ զարգացման հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Պետրոս Թերզյանը, Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Արա Վարդանյանը, հիմնատավուշ զարգացման հիմնադրամի գործադիր տնօրեն Հրաշ Թումանյանը, խորհրդի մյուս անդամները։ Ժողովին մասնակցում էր նաև Տավուշի մարզպետի տեղակալ Լևոն Սարգսյանը։ Հոգաբարձուների խորհրդի նախագահ Պետրոս Թերզյանի ողջունի խոսքից հետո հիմնատավուշ զարգացման հիմնադրամի գործադիր տնօրեն Հրաշ Թումանյանը ներկայացրեց հիմնադրամի 2013 թվականի հաշվետվությունը և խնդրեց հաստատել 2013 թվականի բյուջեի կատարողականը։ Զեկուցողը ներկայացրեց ինչպես ոռոգման համակարգերի վերականգնման 2.9 կիլոմետր Այգեհովիտի ջրանցքի շինարարություն, Իջևան դիտավան ջրանցքի վերանորոգում և Իջևան դիտավան ջրանցքի սիֆոնների տեղադրում, այնպես էլ անաստապահության, պանրի արտադրության, միկրոֆերմաների կառուցման, այգիների հիմնման ուղղությամբ կատարված աշխատանքները։ Հրաշ Թումանյանի հաշվետվությունն ընդունվեց ի գիտություն, իսկ 2013 թվականի բյուջեով կատարվածը հաստատվեց խորհրդի կողմից։ Ներկայացվեց նաև 2013 թվականի աուդիտական եզրակացությունը, որն ընդունվեց ի գիտություն։ Օրակարգի հաջորդ հարցով հիմնատավուշ զարգացման հիմնադրամի գործադիր տնօրենը ներկայացրեց 2014 թվականի բյուջեն, որը որոշակի առաջարկություններից հետո հաստատվեց խորհրդի կողմից։ Ժողովի ընթացքում քննարկվեցին նաև հիմնատավուշ զարգացման հիմնադրամի գործունեությանը վերաբերող այլ ծրագրային և կազմակերպական հարցեր ևս։